Առեղծվածային պայմաններում ադրբեջանական կողմում հայտնված հայ սպա Գուրգեն Ալավերդյանը չի մեղադրվում թերևս միայն Քենեդու սպանության մեջ։ Ադրբեջանում Ալավերդյանին մեղադրանք է առաջադրված միանգամից 5 տարբեր հոդվածներով։ Հակառակորդի քարոշյա մեքենայի համաձայն հայ սպան գերի ընկել այն ժամանակ, երբ իր դիվերսիոն հետախուզական խմբի հետ փորձել է սադրանք իրականացնել ռազմաճակատի Գորամբոյի շրջանի ուղությամբ։ Հեքիաթի շարունակության մեջ էլ ասվում է, թե հայկական կողմը կորուստներ կրելով հետ է շպրտվել։ Մինչդեռ իրականությունն այն է, որ Ալավերդյանը եղանակային խիստ անբարենպաստ պայմանների պատճառով մոլորվել է ու հայտնվել սահմանից այն կողմ։ Postuma girmiş dinler zındır. Toşan oturmuyor be burada. Toşan oturmuyor. Այս տեսանյութը սպայի մոլորվելուց ժամերանց է հայտնվել համացանցում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի խոսքով այստեղ ակնհայտ երևում է, որ ադրբեջանցի զինվորականները կոպտորեն խախտում են Գուրգեն Ալավերդյանի իրավունքները։ Տեսանյութում Ալավերդյանը շրջապատված է ադրբեջանցի զինվորականներով, որոնք նրա արժանապատվությունը վիրավորող հայտարարություններ են անում։ Հեղինակական պահվածք դրսևորում, անընդհատ ցուցադրաբար նվաստացնում են սպայի պատիվն ու արժանապատվությունը, իսկ տեսանյութերն ամբողջությամբ ողողված են Գուրգեն Ալավերդյանի էթնիկ պատկանելությանը, այն է նրա հայ լինելուն վերաբերող ակնհայտ ատելության խոսքով։ Հայ սպայի գերեվարման փաստից ոգևորված ադրբեջանցիները ժանրի բոլոր կանոնների համաձայն այդ հեքիաթը հնչեցրին նաև Ալավերդյանի շուրթերից։ Իմ ղեկավարության մեջ եղած դիվերսիա խումբը 23/08/2020 թվականի ժամը 02:03 սահմաներում մառախուղ եղանակից օգտվելով նախորոք սպլանավորված ադրբեջանի զինված ուժերի Քյորանբոյ շրջանի դիրքերի ուղությամբ գործողության են սկսում ադրբեջանական զինված ուժերի մարտական դիրքերի տարածք մտնելու ժամանակ։ Ադրբեջանի զինվորականների կողմից ազանգ է տրվել և մեր խումբը ստիված է փախուստի դիմել։ Հայկական կողմի արձագանքը չուշացավ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հեռախոսազրույց է ունեցել ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկի հետ։ Զրույցի ընթացքում Տոնոյանը դեսպան Կասպրշիկի ուշադրությանը հրավիրեց, ինչպես այսօր ադրբեջանական լրատվամիջոցներում շրջանառվող հայկական բանակի սպա Գուրգեն Ալավերդյանի մասնակցությամբ տեսահողերցին, այնպես էլ հրապարակված նախորդ տեսահոլովակին, ընդգծելով, որ վերոնշյալ տեսագրությունները միջազգայնորեն ամրագրված իրավունքների, այդ թվում միջազգային մարդասիրական իրավունքների կոպիտ խախտում են։ Հետգրություն. Զինծառայող Գուրգեն Ալավերդյանն ակնհայտորեն կարդում է իրեն պարտադրված թերի հայերեն մշակված տեքստը։ Արձագանքեց նաև Հայաստանի արտաքին գերատեսչությունը։ Արտգործնախարարությունը փաստեց, որ հակառակորդը խախտում է քաղաքակիրթ մարդկության կողմից հանրահռչակված ռազմագերիների ցանկացած հանգամանքներում իրենց անձի և պատվի նկատմամբ հարգանքի իրավունքը։ Պարզունակ քարոշչության և հայատյացության հնարքներով սեփական ժողովրդին կերակրող Ադրբեջանի բռնապետական ռեժիմն իջել է այն մակարդակին, որ հուլիսյան մարտերում սեփական բանակի լուրջ անհաջողությունները կոչվում են ռազմագերում պարտադրված շինծու տեքստերով։ Միջազգային մարդասիրական իրավունքի հանդեպ Ադրբեջանի արհամարանքի մասին է վկայում նաև այն փաստը, որ Ադրբեջանն այն սակավաթիվ երկրներից է, որոնք հրաժարվում են վավերացնել Ժնևի կոնվենցիաներին կից բոլոր լրացուցիչ արձանագրությունները։ Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի շարունակական խախտումները լրջորեն խաթարում են խաղաղությանը նպաստող միջավայրի հաստատումը։ Թե պաշտպանության նախարարությունը, թե մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը մշտական կապի մեջ են միջազգային կառույցների հետ և շարունակում են ինտենսիվորեն աշխատել ստեղծված իրավիճակը հանգուցալուծելու ուղղությամբ։